Արմինեին, Արմինե Մոսյանին ամբողջ Արցախն է ճանաչում եւ ընդհանրապես այդ ընտանիքը, թե Արմինեի մայրիկին, եղբայրներին եւ բոլորս, եւ գիտեք, Արմինեի հայրիկի Մերուժան Մոսյանի պատմության, այդ հերոսապատման վրա սերունդներ են դաստիարակվել իրականում, որովհետեւ դա իրականում իր հայրը եզակի հերոսներից է, որ իր երեխաները այդ տարիները, 3 տասնամյակները հորից հետո գլուխները բարձր են ման եկել եւ այդ հայրենիքի տերն են եղել իրականում եւ այդպես էլ կան իրենք։ Նույնը իր կինը նաեւ, ով հերոսին վայել կնոջ կերպարն է միշտ եղել եւ օրինակ է եղել բոլոր արցախցիների համար, բոլորիս համար, հա։ Գիտեք, ես այլ պատասխան չէի էլ սպասում, չնայած նաև պատկերացնում եմ Արմինեն ինչ հուզական վիճակում է եղել եւ իր այդ հուզական վիճակում նաև ինքը միգուցե շատ բաներ կարող էր շատ ավելի հավասարակշռված ասեր, եթե այդ հնարավորությունը լիներ, բայց այդ հուզական վիճակում ինքը իրականում ասեց այն, ինչ կասեր Նիկոլ Փաշինյանին արժանապատիվ հայը։ Տեսեք, ես չեմ առանձնացնում, չեմ ասում արցախցին։ Կասեր արժանապատիվ հայը, դա արժանապատիվ հայի, արժանապատիվ կնոջ, հայ կնոջ, ով իր երեխաների ու իր սերունդների մասին է մտածում, ով վերցրել է իր հերոս հորից այդ պատգամը եւ ընդհանրապես մեր հերոսներից վերցրել է այդ պատգամը, այդ մարդու կերպ, այդ կեցվածքն էր, հասկանում եք։